Բաքուն հայտարարել է, որ պատրաստ է Երևանին հանձնել մինչև 100 հայ զինծառայողի դիերը, Aurora News.am-ը գրում է։ Բաքուն հայտարարել է, որ պատրաստ է միակողմանի կարգով Երևանին հանձնել մինչև 100 հայ զինծառայողների դիերը։ Ադրբեջանի պետական հանձնաժողովը հայտարարել է, որ պատրաստ է միակողմանիորեն Հայաստան փոխանցել սեպտեմբերի 13-ից սկսած մարտերի ընթացքում զոհված Հայաստանի զինվաճառի զինծառայողների մինչև 100 դի։ Նշվում է, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն արդեն տեղեկացված է Բաքվի մտադրության մասին։ Aurora News-ը կապ հաստատեց Հայաստանում Կարմիր Խաչի գրասենյակ, որտեղից մեզ ասացին, որ դեռևս նման հաստատում կամ տեղեկություն չունեն և խնդրեցին քիչ հետո կապ հաստատել։